Parevces harkeli ungentirner, yeva gentirner. Vanatayn en gnergetsnek, jishtinchenk haydakirak. Aysor menk kgtnvink zalai hay gatorige subkha charboyan parjara. Yev ays tegrinets masaktsutyunne bidiperen ankamy yevs, 3 tasaranneri ashagertnen. 6-erort, 7-erort yev 8-erort tasaranneren. Այնպես որ այսօր եւս մենք պիտի ունենանք 1/6-րդ, 1/7-րդ եւ 1/8-րդ աշակերտ, որ պիտի անցնի երկրորդ հանգրվան։ Իսկ սելներ մրցումը շատ բարձ է։ Spelling bee բայց հայերենով։ Հայերեն լեզվի պահպանման համար եւ մայրենին սիրելու համար այս հայդակիրը մենք ներկայացուցինք տարիներ առաջ եւ կշարունակենք 10-րդ տարին ըլլալով։ Այնպես որ միացեք մեզի, հետեւեցեք մեր հաղորդումին եւ հույսով եմ որ հաճելի ժամեր կանցնեք։ Կտեսնվի։Հարկելի ագնցիրներ, գասնիկ մեր հայդակրի գործածության եւ ինչպես գիտեք մենք կգտնվինք հայ գաթողիկե սուբխա Չարբոյան վարժարանի սրահի մեջ եւ առաջին բաժինը 6-րդ դասարանի աշակերտները այժմ իրենց մասնակցությունը կբերեն։ Հիշեցնեմ ձեզ, յուրաքանչյուր աշակերտ 10 բարգի հնչի եւ այն աշակերտը, որ ամենաշատ բարգը հնչի, կանցնի երկրորդ հանգրվան։ Հաճելի ժամեր։ Անցնենք աղջիկներ եւ դղան։ Պատրաստ եք։ Քեյթ, մեր առաջին աշակերտուին Քեյթ Վասիլյան, from Քեյթ. Առաջին բառը Քեյթ, ամոթ. Այփ. Այփ մեն օ թա թո ամոթը թոյով շատա հաճորդը խնդրեմ որ չհուշեք որպես իրար չանցնի կորց ջուրին բարի կորց քիմ վո ձե ձա ձա ապս հաճորդը կեդին լրություն հաճիս քիմ Yeç Dün İni Nu Apıs Dişte Çorort paraki Ah Ah Orada tapes Ah Ayıp Ayıp Gad Ayo Pen Çişt, berç Ah, çişten çektir, miye mi şarkına Bir daha çans at Aç orta Pagel, kocel aysın Pagel, turu page Pir Ayıp Gel Yeçlin. Apris. Dişte. Վեցերորդ բառը. Աղջիկ. Քեզիպես. Այփ ղադ. Չե. Ինիգեն. Ապրիս. Դիշտե. Հաջորդ բառը. Դժվար. Մի հուշեք եւ հանդարտ հաճիկ. Լրություն. Բառը. Դժվար. Ta Ta J Vo Hün Ayp Re Abris Uterort para Yeğpayr Yeç, gad, pen, ayp, hin, re. Hi, re. Tınaşça. Kate, haçort parıd, alik. Zovu, alik. Dam ıngeruyum borun anunu alike. Ayp, lin,
İni Kim? Քե Ալիքը քեյո Վերջին փարը անտամ Այբ նու Թա Այբ Մեն Մեն ապրես ճիշտ է Ծապեն քեյթին Քեյթը 7 փար ճիշտ ընչեց, ապրիս քեյթ։ Հանդարտեցանք։ Հիմա դուք երկու կը ձեր մասնակցությունը բերեք, չգրծակ հնչի այ փարերը, հարց չէ, գբադայի չէ։ Դու ես գիտեմ, որ դուք շատ լավ զորված եք, թունալ գիտեմ, որ լավ զորված եք, գիտեմ, որ թունալ շատ լավ զորված է։ Ես ասիգա շատ լավ գիտեմ։ Եվ գիտեմ, որ նաև լավ պատրաստված եք, բայց գբադահի, որ գրնալա միկրոյեն վաղցա, գրնալա դուք այդ ձեր վախի սկացումը արգել քեղա եւ չգրծագսեք, Ասի չի նշանակել, որ դուք չեք կրնար լավ հնչել։ Հաջորդին պիտի մասնակցիք նորեն, չէ՞, պիտի մասնակցես նորեն։ Այո, ապրես, պիտի մասնակցես նորեն։ Այո։ Պիտի սպասեմ հաջորդ տարի, նորեն պիտի կամ ես դպրոց եւ նորեն պիտի կա, պիտի դեսնեմ ձեր դեմքերը, լավ։ Հանգիստ ենք, վերջացա։ Շատ լավ, մեր հաջորդ աշակերտուին Քլոե Արտամելյանը, Քլոե հրամ է։ Պատրաստ ես, փորձենք։ Այո։ Խոդ Խե վո ջուն ապես Եվ պատրաստ ես Գանցնիկ մրցումին Առաջին փարը Քլոե Քաշել Քիմ այբ շա յեջ լյուն Հաջորդին քեյով քաշե Լավ Շատ լավ հաջորդ փարը Եգեղեցի Եջ գեն Եջ ղադ Եջ ծո ինի Ապրիս ճիշտ է Երրորդ բառը Խեղջ Խե Եջ ղադ Ջե Ապրիս ճիշտ է Մի աջաբարեր գլովը Մի աջաբարեր։ Հիմա քիծածդ կրնաս մորնալ։ Մի աջաբարեր։ Լավ։ Զանգը թողեմ, շատ լավ։ Շոկի։ Շոկի։ Գիտե շոկին ինչ է, չէ՞։ Ջաշի է որ գեպես, ասես մուխ գելն է, ador շոկի գսենք։ Շա վո քիմ ինի։ Ապրես։ Գույր։ Անոր չտեսներ գույր է գույր գեն վո հի ռե ապրիս շուրջ շա վո հին ռե չե չե ապրիս հունկ հունկ հո Վո նու կե Հունքը հիով եւ ույով Շատ լավ Հաջորդ բառը Արավել Ինչպես թվապանության մեջ արավել գնես Արավել Այբ Ռա Այբ Հին Եջ Լյուն Ապրիս գլավ է։ Վարգյան։ Մեկ վարգյան, լավ մտած է, կորսված դարգա մեջը, վարգյան։ Պատկերացուր փարը ետ կհնչե։ Վարգյան։ Վև, այբ, ռե, Գեն ինի այբ նու Վարգյան է մենք վարգյան կհնչենք հիմը գահոն
եւ անշուշտ եճով վարքյանը։ Լավ։ Հավնիլ, վերջին բառն է, հավնիլ։ Հո, այբ, վև, նու, ինի, լուն։ Հունով հավնիլը։ Շատ լավ, աբրիս գլով է։ Գլովեն վեց պար ճիշտ ընչեց, վեց պար։ Հրամ է, հաջորդ աշագերդը Մգրդիչ Կուտուչյան։ Մգրդիչ պատրաստ ես, Մգո գանչեմ, ինչ կգանչենք ես ինգերները։ Միգի։ Միգի։ Օ, ինչ լավ։ Լավ, Միգի։ Առաջին բառը Միգի։ Աչք։ Այբ չա կե։ Ճիշտ է։ Երկրորդ բառը Դարիք։ Դուն այբ ռե ինի կե։ Ապրիս, երրորդ բառը Ակարակ, ուր որ գենթանիները կբահեն, Ակարակ։ Այբ քե այբ ռե այբ գեն։ Ակարակը քիմով ջամփա։ Ջեն այբ Men, pen, aip, hi. J, watch Jen, J. Amıçnal. Aip, men, cha, Նու այբ լուն։ Ապրես, ճիշտ է։ Վեցերորդ բառը քննել, ոչ քնել, քննել։ Քե նու նու յեջ լուն։ Ապրես։ Շնորք։ Շա նու վո ռե կե։ Հոդարը մործար, շնորք։ Ութերորդը, համեմ, համեմ, որ գործած են ճաշին մեջ, համ, համեմ։ Հի, այբ, մեն, եչ, մեն։ Հոյով համեմը, ամար։ Այբ, մեն, Այբ ռա։ Ռա։ Ցայն։ Ցա այբ հի նու։ Ապրես։ Ծապենք Միգինին։ Ռամեդերը։ Վեց մարալ Միգին հնչեց։ Ապրես։ Շատ լավ։ Մենք 4 աշակերտ ենք, մենք որ անոնք որոնք կհետևին մեզի, մենք սկսմունքով յուրաքանչյուր դասարանը 4 աշակերտ նկատի ունեցած ենք, բայց որովհետև աշակերտները կպապակեին մասնակցին եւ մենք չենք կրնար մերժել, 4 աշակերտներ եւս պիտի մասնակցին, հրամայեցեք։ Շարունակենք, հաջորդ մասնակիցը Քալին Այվազյան, Քալին պատրաստ ես, հրամ է, միկրոն առ, պատրաստ ես, Փարագ։ Փարագ Պեն Այբ Ե Այբ Գեն Ճիշտ է Երկրորդ բառը Արնել Արնել Այբ Ռա Նու է լուն Արնել եճով Եճով Շատ լավ Հաջորդը
Timag yapır pare gentanıla mer yeresin timag katanang. Ta. İni. Men. Ayp. Gen. İşte. Haçort para. Ampoğuç. Ampoğuç. Ayıp. Men. Pü. Vo. Rad. Ça. Ամբողջը փենով եւ չեյով։ Շատ լավ։ Հաջորդ բառը ակահ։ Այն մարդը, որ գիտես իմաստը ակահն, դրամչի ծախսեր, ինչ կսենք իրեն ակահ։ Ակահ, այ։ Այփ։ Քիմ։ Այփ։ Հո։ Գերեւի սիրեցիր աս բառը։ Գարտալ այո։ Նոր սորվեցան, հա, ինչ լավ, ինչ լավ, ինչ լավ։ Ճիշտ ընչեցիր, Աբրիս։ Հաջորդ բառը թուղթ։ Թուղթ, թուղթ, այ։ Դո, վո, հին, ղադ, դուն։ Թուղ, թուղթ, թո։ Երկուքն ա՞թո է, թուղթ։ Թուղթ գսեք։ Չէ, թուղթ, թուղթ։ Թուղթո։ Թոյով երկորդն ա, շատ լավ։ Գյանք Գյանք այսինքն Գյանք մեր գյանքը այո գյանք Գեն Եջ Այփ Նու K. K. Abris. Հաջորդ բառը. Քեզի վես քեղեցիկ. Քեղեցիկ. K. Kim? Այո, Չեմ գրնա հաշվում։ Շարունակ է, այո։ Ղատ Եջ ծա ինի գեն Ինչպես կկրենք գեղեցիկը Քիմով եւ ծոյով գեղեցիկը ծո Օցիցան ասենք Ոչ, ադի ծան է օցիցան Ծոյով Ես Տուն իրարանցուց սիրծի երը Այո Նո Հարցը Հաջորդ բառը հետո Հետո Հիմա չէ, հետո։ Հո, եջ, դուն, վո։ Հի, վո, դուն, վո, հի։ Հի, վո։ Այո, հի մեր ուղղությունը։ Հի, եջ, դուն, վո, եդևը հի։ Լա, վերջին բառը, այքի։ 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 որ որ խաղողները գլան այքի ծարծարաստան այքի բարդես աբրիս օքեյ այփ հի կե ինի քիմ այքին քիմով աբրիս քալին շնորհակալ եմ Çok sparcıştın çet. Haçortu Kristel. Kristel herhalde. Kristel Şekeryan. Tamam. Portsanen. Yereg. Boç aysor. Yereg. Yereg. G. Yereg. Tun hiç pes kısız. Aysor çe. Yereg yega çe. Yereg. Yeç re yeç gen. Egen.
Էգին։ Էյով է։ Մոդեցիր քիչմը, ասի փորձեր ամեն բարակայի, լավ։ Հիվանդ։ Հիվանդ։ Հո ինի։ Մի հուշեք։ Հուն այպ թո։ Նուն ուր է հիվանդին։ Աս հիվանդը առանց նույն, թայով ոգիս, լավ, հիվանդը թայով, ապրիս, լավ, հաջորդ պարը, վնաս չէ, մորդ, մորդ։ Մեն, վո, այո, ռե, թո, թո, ապրիս, խոսք, խոսք, ես հիմա խոսք կսեմ, խոսիր պարենգուկա, խոսք, կը, խե, վո, ո, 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 շարունակի, սե, կիմ, կե, ոյով և կեյով խոսկը, թրչուն, թրչուն, թո, ռա, չե, վո, հի, նու։ Թրչունը չայով, վո, հին, նու։ Եվ թոյով անշուշ, շատ լավ։ Հաջորդ պարը, հավգիտ, հավգիտ։ Հո, այպ, հին, գեն, ինի, թո։ Թո, ապրիս։ Երկ, երկ։ Եչ, ռե, կիմ։ Կիմ, ապրիս։ Հաջորդը, պայլուն, աստղերը պայլուն են, գը պայլին, պայլուն։ Բյր, այպ, հի, լուն, վո, հի, նու։ Հուն, հուն, վո, հուն, նու։ Ոչ հի, հին, նույս տարըն է, մենք բզդիկ հունի մասին խոսինք, պայլուն, լավ։ Հարս, հարս։ Հո, այպ, ռե, սե։ Ապրիս, կդնել, համմգը կդնես, կդնել։ Կիմ, դուն, նու, եչ, լուն։ Ապրիս, վերջին պարը, առակ, առակ, գործմը առակ կնես, առակ կշարժիս։ Այպ, ռե, կիմ, կե։ Չէ ճիշտ հնչեցի, բայց այպը մորձար, երկու այպը առակը։ Լավ, թուն առակը իր եմ, լավ, Քրիստել հնչեց մեկ, երկու, երեք, չորս, հինք պար, շնուագալություն Քրիստել, աբրիս, աբրիս։ Վեցերը տասարան վերջին աշագերդը լևոն շանտ Մուշտյան է, լևոն շանտ հրամմե պեղմը կեզի է, հրամմե։ Կաղակ, լրություն հաջիս։ Կե, այպ, ղադ, այպ, կե։ Ապրիս։ Եգրորդը, գշիրկ։
Gen şa ini re ke ra şirkara artuk ayıp ra to vo hüngen tayov yev reyov artuk haçortu kaç ke ayıp çe apres arev ayıp ra yeç hün arev reyov arev haçortu arün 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 Aypra ini hün nu re arüna reyov kalel kalel ke ayp lün yeç lün çişte haçort para kirk kim ini Re ke. Düştü. Keş. Megum hamargısın inç keşe. Kim e şa. Pris. Verçin parı. Hiç araç korzaz etsin. Hum. Hum. Aysin voç yepats. Hum. Caşı hume. Misı hume. Lırıçun. Ho vo. Hün men. Abris. Ծափենք Լևոն Շարքը, Abris. Հինգ բառ Լևոն Շանտը հնչեց 1 2 3 4 5 6 ներողություն 6 բառ. 6 բառ։ Ուրեմն 6-րդ դասարանեն Արաչին աշակերտուն Քեյթը Keyif Vasilyan'ı yoku panın çek. Abris Levon Şantıran ve deriz. Keyif Vasilyan gansız yegrör tankırvan. Gışaruna genk mer hağortumu sireliner Garka Hasav Yotner Ortasarani aşağı gertnerun. Mer araçın aşağı gertuhin Anna Köşkeryan'ı. Parev Anna. Parev. Badrastes. Ayum. Şatla. Anna araçın parı Kaşel. Kaşel. Ke. Ayp, şa, yeç, lün. Abris, cişte. Yegrort parı, arevelk. Arevelk. Ayp, re, yeç, hün, yeç, lün, ke. Abris, cişte. Yerort parı, artar. Artar. Ayp, re, ta, ayp, ra. Re. Artarı re yok, şatla. Haçort parı. Tarnal. Tarnal. Ta, ayp, ra, nu, ayp, lün. Cişte. Apris. Hingerort parı. Şakar. Şakar. Şa, ayp, ke, ayp, re. Apris anla. Arzat. Arzat. Ayp, re, za, ayp, to. Apris. Tram. Tram. Ta, ra, ayp, men. Re. Haçortin tramı pırnez, mit kıpaya. Re yove tramı. Haçort para. Arziv. Arziv. Ayp, re, ta, ini, hün. Avris çişte. İner ortu. Xosil. Xosil. X, o, s, ini, lün. Avris. Verçin para. Argats. Kidesim astı aksidan, argat. Argat. Ayp, re, gen, ayp, za. Cişt. Apres. Şatla. Uremen, annan sireliner hınçet, utu par. Tapen. Abrisan. Şatla. Mer haçort aşağı gerduhin, Solin Markaryan'ı. Hramet Solin.
ինչպես որ ասինք, հանդարտ, մտածելու առիթ դուրտուն քեզի եւ մի աջաբարեր, լավ, պատրաստ ես? Այո, սապլա։ Առաջին բառը ցոլին հաց։ Հաց, հո այբ ցո։ Ապրիս։ Քրիչ։ Քրիչ, քիմ ռե ինի չա։ Ճիշտ։ Երրորդը արցան։ Արցան, այբ ռե ցա այբ նու։ Ճիշտ է։ Չորս։ Արհեստ։ Արհեստ, այբ ռե հո եջ սե դուն։ Ապրիս։ Հինգերորդը հարկել։ Հարկել, հո այբ ռե քիմ եջ լուն։ Հարկելը հիով։ Շատ լավ, գանցնինք հաջորդ բառը։ Ձնունդ։ Ձնունդ, ձե նու ոհին նու տա։ Ձա, դարը, դարը ձա է։ Շատ լավ, հաջորդը քալել։ Քալել, քիմ այբ լուն եջ լուն։ Քալելը քեյով։ Ութերորդ բառը քաղցր։ Քաղցր, քե այբ ղադ ծարե։ Ծորե։ Իներորդը վերջին։ Վերջին, վև եջ ռե չա ինի։ Չէ, ինի։ Եվ նու գա վերջավորջան։ Լավ, կաճաբարես հանդարտ, հանդարտ։ Վերջին բառը դուպ։ Դուպ, դուն, վո, հին, պեն։ Փյուր։ Շատ լավ։ Շնորհակալենք Ծոլինին, ջիկ տապեց, շատ շնորհակալենք Ծոլին։ Եվ հնչեց 4 բառ։ Շատ լավ, շնորհակալություն։ Հաջորդ աշակերտը Սերժ Ռուբելյանն է։ Սերժ, հրամում է միկրոն առ։ Ինչպես որ ասինք Սերժ, մի աջաբարեր, մտքիդ մեջ լավ մը պատկերացուր բառը, ետ կարդա այդ վե։ Պատրաստ ես? Այո։ Փորձ կուզես ունել, թե պատրաստ ենք։ Փորձ։ Պատրաստ ենք, փորձենք։ Լավ, նորեն հնչեք իջ առաջվա սխալ բառերեն դրամա։ Թո ռե այբ մեն։ Դրամը թայով է, ամեն բարակայի փորձեր։ Պիտի խնդրեմ միան մի խնդակ, որպես ինքնալ իր առջանցնի հաճիկ, հա՞։ Շատ լավ։ Սերժ, առաջին բառը գսե։ Ապսե։ Այբ փյուր սե է։ Ապրիս, ճիշտ է։ Երկրորդ բառը։ Մեղք։ Մեն է ղադ քե։ Եչով մեղքը։ Երրորդը ցավ։ Ցո այբ հին։ Ճիշտ է։ Չորրորդը դափակ։ Դեն այբ փյուր այբ գեն։ Ապրիս։ Հինգերորդը ակսոր։ Իմաստը գիտես, ակսորել, դեղմը գղրգես առանցին, երթա, հայց պատմության մեջ ուստա սորված եք, չէ՞։ Համը։ Այբ քե սե վո ռե։ Եղավ։ Ընչեցի, ճիշտ է։ Հաջորդը։ Կոցել։ Քիմ վո ծո եջ լին։ Ճիշտ է։ Երգած։ Եջ ռե այբ թո։ Գենը մորցար։ Հաջորդը։ Ցերեգ, մի աջաբարեր Սերժ, մի աջաբարեր։ Ցերեգ։ Գիշեր, ցերեգ։ Ծա եջ ռե եջ գեն։ Ծոյով ցերեգ։ Հաջորդ բառը քանց։
Ke ayp nu tso. Kantsa kimov yev tsayov. Verchin parı tratsi. Ta re ayp tso ini. Jişte. Çatav. Şnagalutyun Serjin. 6 par. Ramme Serj. Մեր վերջին աշակերտուհին 7-րդ հասարան են, սիրելիներ, Մարիա Շեկերյանն է, Մարիա հրամում է, պատրաստ ես, շատ լավ, հանդարտ, մի աջաբարեր լավ, ես ժամանակ չեմ ճշտած, առաջին պարը, պեսա, պեն, եջ, սե, այպ, հի, Pesan, pürof. Haçort para. Yerging. Yeç, re, gen, ini, nu, ke. Apres. Kit. Ke, ini, to. Apres. Pırnel. Pen, ra, nu, yeç, lün. Apres. Hinger orta. Xelatsi. Xe, yeç, lün. Ayp, ço, ini. Apres. Vetsa. Vantak. Vev, ayp, nu, ta, ayp, gen. Apres. Çur. Çe, vo, hün, re. Re, ճիշտ է, պախտ, հաջորդ պարը, պախտ, պեն, այպ, խե, դո, պախտ, դյունով էր, սատ լավ, զարնել, զարնել, Za, ayp, re, nu, yeç, lün. Apres, verçin parı, vank. Vev, ayp, nu, ke. Çişte. Apres, Maria. Yergu aşagert, utı par. Yergu knal utı hınçetsi. Bidi mırtik irar utem. Մեկ վարգյան տատար արնենք, որպեսի դեսնենք ինչպես պիտի իրլա։ Լավ, սերդիներ, պադահեցավ, այն ինչ-որ գսպասենք, երկու աշագերտներ նույնքան պար հնչեցին, երկուքն ալ ուտպ, մեկական աշագերտ ամեն մեկ ուտը պար հնչեց։ Հիմա բիդի Լավ, ծուն, գրնագը սկսիլ, հրամմ է, ծուն, ծա, ինի, հուն, նու, ճիշտ է, պատրաստ է, հնազանդ, Հոմ, նու, այպ, զա, այպ, նու, տա, տա, ճիշտ է,
Հաջորդը։ Գրնակ։ Գրնակ։ Գեն ռա նու այբ գեն։ Ապրիս, ճիշտը։ Հաջորդ փարը հակցնել։ Հակցնել։ Հո այբ քիմ լուր ծո նու յեջլուն ճիշտ է ապրիս հաջորդ բառը արավոտ արավոտ այբ ռա այբ Hün, vo, dün. O, aravodu o ye. Laf, yete hima, ay spare vor bidi esem, cişt hınçes, tüm bidi ansınız. Padrastes. Ay labes yet bidi şarun agenk. Yete ink nasa khalın çe irpare yet bidi şarun agenk. Kakat. Leran, kakat. Kim ayıp? Kim ayıp? Da. Laveyin, laveyin. Ginçe ha. Toyu kakadı. Yat bir deyiz kızsın. Şatla. Haç ort parım. Zar. Zar. Za ayıp ram. Cişte. Ram mı? Yereg. Yeç, re, yeç, gen. E, yeregı genov. E, yov ne roğuçun kengisin. Ay. Haçort paracış tınçes tüm bir yansınız. Artsunk. Artsunk. Ayp, re, so, vo, hün, Nu, ke. Abris. Եվ անցավ Աննան. Այդ ծափեն Մարիային շատ լավ մրցեցավ Աբրիս. Իսկապես Աբրիս. Մեր հաղորդումի վերջին բաժինն է ելնել 8-րդ դասարանի աշակերտները այժմ միացան մեզի։ Մեր առաջին աշակերտը Քայա Մտրոբյանն է։ Քայա, պատրաստ ես հրամ եմ։ Միկրոին թեմնես արդեն։ Kaya portsuneng? Çe. Sksing? Inch lav. Peran. Pen, yeç, re, ayp, nu. Apris. Yes hişetsnem, parzabes hişetsman garko, darern al yete sxal hnçek, pare sxal gahashvui. Darerun sksuchun. Sksuchere darerun. Hachort pare skiz Skisp. Öt, se, ke, ini, za, pen. Öt çıka. Skisp. Kaç ort para? Patsum. Sırahi patsum. Pen, ayp, co, vo, hün, Men. Ապրիս, դղակ մի խնդակ, որպեսի իրար չանցնի։ Վերցնել, այս առարգան գվերցնես։ Վև, եջ, ծո, նու, եջ, լուն։ Ճիշտ հնչեց իր, բայց ռամ, ռեն մորցար, վերցնել։ Մի աճաբարեք տեսակ, ինչու համար գսեմ մի աճաբարեք, ճիշտ հնչեց է, բայց դարը մորցար։ Հովանոց։ Հո, վո, վև, այբ, նու, վո, ծո։
Ճիշտ է, ապրիս։ Եղունք։ Եչ, ղադ, վո, հուն, նու, կե։ Քիմ։ Ամեն տարի։ Սկել, արարգան, կեդին սկել։ Ցո, քիմ, եչ, լուն։ Ցա, սկելը ցայո։ Prinz. Pen. Re. İni. Nu. Co. Ca. Kağapar. Mitk. Gides imastı çe? Kağapar. Kim, ayıp, gad, ayıp, pen, ayıp, re. Pür. Verçin para. Tetev, tetev. Ta, yeç. Ta, yeç, vev. To, yeç, to, yeç, hün, tetev. Շնորհակալություն, կայային ծափենք. Կայան երեք բար ճիշտ ընթեց, ապրիս կայա. Հաջորդ մասնագիծը Անի Գյուզիբերգյան. Անի, հրամվե։ Միկրոնար. Փորձ ուզես, պատրաստ ես։ Միգի ճաճապարենք չէ, եվ դարերում ըսկուշ պիտի իլանք։ Քյուղ։ Քիմ, ինի, հուն, գատ։ Ճիշտ է։ Խենտ։ Խե, եջ, նու, տա։ Թո։ Խենտը թոյով։ Կոգնոց։ Քիմ, վո, Kim, nu, vo, co. Abris çişte. Boral. Be, vo, re, yeç, lün. Boral. Ay, plün. Rayov bayts. Rayov boral. Zoravor. Za, o, re, ay, Hün vore. Ճիշտ է. Փոքրիկ. Փուր, վո, կե, ռե, ինի, գեն. Ճիշտ է, ապրիս. Քրգել. Քիմ, ռե, գեն, է, լյուն. Եչ լյուն. Քրգել. Շատ լավ. Կոդի. Քիմ, վո, դյուն, ինի. Kodin oyov. Taş. Ta, ayp, şa, dün. Dün, apres. Hankçil, hankıstanal, hankçil. Ho, ayp, nu, ça, inilün. Kim ure? Լավ, ձապենք Անի, ապրիս Անի։ Անին 5 բար ճիշտ ընթեց, ապրիս Անի։ Հաջորդը Սակո Էքշյան, հրամ է Սակո։ Պատրաստ ես։ Այո։ Ընկերներդ կխնդացնեմ։ Բղակ։ Երկու վարգյան է, երկար չէ։ Ինձի նա է, լավ, վարմի նա է, երբ որ բիդի հնչես, իմ գողմս նա է, բայց միկրոյն ուղությամբ։ Պորձ կուզես, լավ։ Զղջալ։ Զա, ղադ, չ,
Ça Ayıp Gün Çe Zıhçalı çeyove Tartsınel Ta Ayıp Re Co Nu Yeç lün. Sayov. Tartsınelı sayov. Terin. Kuin. Terin. Toy yeç. Rad. İni. Nu. Tayov. Terin kuinı tayov. Kısel. Kim se yeç lün. Ke yerin çok iyi mera. La verken kısele ke yove. Usuciç. Vo vev sa vo vev So, ça, laf. İniça. Ayo, iniça, bets darere sıxal hançetsi. Vo hün se, vo hün so iniça. Usuciça, şatla. Ha çort pare. Geç, unik ter, unik. Mi husa hadir geçir terga. Şınçel, şınçel. Ça, nu, ça, yeç, lün. Apris. Vıdank. İmastık idez? Hayır. Ve vdün, ayp, nu, ke. Kim? Xapel. İmastık idez. Xapel. He. Ayp. Pen. Yeç. Lün. Düştü. Apres. Gahart. Ge. Ayp. Re, ayp, re, to. Ta, yev, darı, gen. Voçte ge, gen. Verçin para, kınanal. Kim, nu, ayp, nu, ayp, lün. Ke. Reporgu kınanaz, ke yov. Hı? Çatlar. Երկու բարձիշտ հնչեց Աբրիս Սակո։ Հաջորդ եւ վերջին մասնակից Հովսեփ Ազատյանն է։ Հովսեփ, պատրաստ ես։ Լավ։ Վեց բարի եթե հնչես կանցնես, բայց պիտի հնչես 10 բարը։ Pand. Pen. Այբ. Նուն. Դու. Դու. Ճիշտ հնչեցի, բայց նուն ասի։ Նու Nose. Nosaf. La. Gentani. Gen. Yeç. Nu. Ta. Ayp. Nu. İni. Apris. Nvakel. Nu. Hün, ayıp, kim, yeç, lün. Hiç mi olsa?
Ոն նոր ծառ նվակելուն։ Հաջորդը։ Բարձր։ Պեն, այբ, ռե, ծո, ռե։ Ծա։ Բարձրը ծա։ Հերու։ Հո, եչ, ռե, վո, հին։ Ռա, հերուն ռայով։ Բացագա։ Պեն, այբ, ծո, այբ, գեն, այբ, հին։ Հա, հի։ Կաշվում։ Չէ, կներս։ Զանգակ։ Զա, այբ, նու, կիմ, այբ, և գեն։ Չշտա։ Անոթի։ Այբ, նու, վո, թա, ինի։ Անոթին ոյով և թոյով։ Օրենք։ Օ, ռե, եչ, նու, կիմ։ Էյով, քեյով։ Վերջին փարը քինի։ Քիմ, ինի, նու, ինի։ Ապրիս։ Չորս պար հնչեցիր ճիշտ։ Ուրեմն 8-րդ հասարանն են գանցնի Անիկ Յոսեփյանը։ Ծափահարենք մեր մասնագետներին, աբրիկ, բոլորս աբրիկ։ Հոս բարի։ Հարգելի ագնցիրներ, մեր հաղորդումը այսպեսով կհասնի իրավարդին, մենք քեզի հետ էինք սիրելիներ, Զալայի հայ գաթողիկի Սուրբ Խաչ դպրոցեն եւ այստեղ են եւս 3 աշակերտներ անցան 2-րդ հանքրվան։ Հադուկ շնորհակալություն դնորենության ուսուցչական կազմին, որոնք հյուրընկալեցին մեզ այստեղ, եւ անշուշտ հադուկ շնորհակալություն ցանի աղօթավարներու Սևագին եւ Գևորգին։ Ձեզ եդեր հյուրին, ոչ հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։